Մենք շարունակում ենք բարի լույս Հայերը Փան Արմենյանի եթերում ծրագրի այս հատվածում արդեն տեսակապի հարցազրույցի ժամանակն է։ Հաշվի առնելով, որ մենք այժմ անցնում ենք դժվարագույն ժամանակաշրջանով եւ իհարկե ճգնաժամային հոգեբանական այսպես ճանապարհով, հավանաբար ազգովի թերապիայի կարիք ունենք, հասկանալու համար, թե ինչ է մեզ հետ կատարվում, վերարժևորելու ամենը եւ իհարկե առերեսվելու նաև ճշմարտությանը, որովհետև առանց դրա երևի թե խնդիրները չեն լուծվում։ Մեր խնդրանքով ուղիղ տեսակապով Երևանից մեզ է միացել ամենահայտնի հոգեբաններից մեկը Իրինա Ծատուրյանը։ Բարի առավոտ Լոս Անջելեսյան ժամանակով Տիկին Ծատուրյան, չափազանց շնորհակալ ենք ժամանակ գտնելու եւ մեզ հետ կապի դուրս գալու համար։ Նախ թույլ տվեք հետաքրքրվել, թե ինչպես եք։ Շնորհակալություն, լավ, ձեզ էլ բարի առավոտ, բարի լույս կամ էլ, որը որ երևի շատերիս համար ավելի գերադասելի գուցե լինի բառակապակցում։ Մի անգամ ես միայն կարողացա ասել, որ ես վատ եմ, այս ժամանակա ընթացքում 3 եռաբլուրում, երբ որ տեսա ինչ է կատարվում, առաջին անգամ կյանքումս հարցնելուց ոնց ես, ես ասեցի լավ չեմ։ Ես հույսով եմ, որ ես այլևս այդ պատասխանը չեմ տա, որովհետև նաև տեսնելով այն ամեն ինչը որ երեք կատարվում էր, մենք չենք կարող անմասն մնալ եւ հասկանալի է, երբ որ հարցնում են ոնց ես դու ընդհանրապես պետք է պատասխանես լավ ես, համենայն դեպս ըստ իս երեկվա օրը այդ օրը չէր եւ թեկուս թող լինեն մի քանի օրեր, որ մենք դա գիտակցելով հասկանանք, թե ինչ է մեզ պետք սրանից հետո լավ լինելու համար։ Տիկին Ծատուրյան, եկեք հասկանանք, թե ինչ է կատարվում մեզ հետ, ազգի հետ եւ Հայաստանում եւ Արցախում եւ Սփյուռքում, իհարկե դրա տարբեր սանդղակներով, բայց այնուամենայնիվ իհարկե գլոբալ առումով հոգեվիճակը նույնն է։ Տեսեք, իրավիճակը նման է ըստ իս իմ համեստ կարծիքով, երբ մարդ ունենում է որևէ խնդիր կամ հիվանդություն եւ ոչ թե գնում է այդ խնդիրը լուծելու մասնագետի բժշկի կողմից, այլ պարզապես իգնորի է ենթարկում, անուշադրության է շարունակաբար ենթարկում, արդյոք մենք բոլորս գիտակցում ենք, որ սա այս պարտությունը կամ այս ելքը պատերազմի, որը նաեւ պարտություն անվանելը գուցե սխալ է, այնուամենայնիվ ելք իրադարձությունների անուղղակիորեն ազդելու է մեր հոգեվիճակի, մեր ինքնազգացողության վրա, մեր գաղափարների վրա։ Իրականում նաև եթե այս խնդիրը չլուծվի, կարող է վերածվել թերարժեքության բարդույթի, այսինքն մենք ինչպես կարող ենք խնդիրը լուծել առանց գիտակցելու, որ դա կարևոր խնդիր է։ Նախ մենք պետք է խնդիրը, տեսեք, այսպեսի օրինակ բերեմ, միանգամից ընտանիքում լինում է մահ, հա, ես կորուստ բառը չեմ օգտագործում, որովհետև մարդուն չի կարելի կորցնել, որովհետև մարդը ոչ պորտման է, ոչ ինչ որ մի բան է, որ մենք կորցնենք կամ չկորցնենք, ընտանիքում լինում է մահ, հա, միջև որ եւ ես հիմա աշխատում եմ այդ մարդկանց հետ, մայրերի հետ, ում տղան չի վերադարձել, կանանց հետ, ում ամուսինը չի վերադարձել եւ հենց այն պահից, երբ որ նա ընդունում է, որ դա տեղի է ունեցել, նոր աշխատանքը կարող է սկսվել։ Նույնը մեր մոտ, հա, ազգովի մենք հիմա այդքան ոչ թե ընդունում ենք ինչ է կատարվել, այլ մենք տեսեք նույնիսկ դուք էլ չէ, Մայր ջան, եւ ես շատ շնորհակալ եմ, որ դուք այդպես սկսեցիք խոսակցությունը, դուք ասեցիք պարտություն, մյուս կողմից նաև դուք ուրիշ բառ օգտագործեցիք, անմիջապես պատերազմի դադարից հետո, երբ որ ես օգտագործեցի, գործածեցի պարտություն բառը, ինձ փողոցում մի կին մոտեցավ եւ ասեց, մենք չենք պարտվել, այսինքն դեռ այդ կինը գտնվում է այն վիճակում, որ ինքը պարտություն, այսինքն մենք չենք ընդունում, հա, որ մենք պարտվել ենք, հա։ Հիմա մենք պետք է մեզ համար հստակ հասկանանք, մեզ հետ ինչ է տեղի ունեցել, հա, մենք որտեղ ենք գտնվում եւ դեռ ուր մենք պետք է գնանք, որովհետեւ եթե նույնիսկ մենք ընդունում ենք, որ սա պարտություն է եղել, այդ չի նշանակում, պարտությունը չի նշանակում, որ դա ամեն ինչի վերջն է, եւ մենք պետք է ընդհանրապես վերցնենք ժամանակ եւ հասկանանք մեր սխալները ինչու են եղել, անալիզ անելով սխալները մենք պետք է հասկանանք, որ ուղղությամբ մենք հիմա պետք է շարժվենք, բայց դրա համար ըստ իս մենք պետք է
միասին դառնանք վերջապես, որովհետև քանի որ մենք համարում ենք շատ օժտված ազգ եւ ամեն մեկս մեր մենքը այդպես էլ չի ձևավորվում, նա թերևս ձևավորվում է միայն երբ որ ռազմիճակատին է պետք գալ, հա, բայց մենքը լավ է երբ որ ձևավորվի, որպեսզի այդ քաղաքացիական հասարակությունը վերջապես կարողանա ձևավորվել, այնօր այդ ժամանակ մենք կհասկանանք մենք ինչ ուղղությամբ պետք է գնանք, որովհետև հիմա մենք էլի եւս հոգեբանորեն, եթե մենք ասենք, մենք պարակտված ենք։ Կեսը ընդունում է, որ մենք պարտվել ենք, մյուս կեսը չի, մասը ասեմ, որտեղ դա հնարավոր չի կիսել։ Դա հավանաբար կապ ունի նաև ինքնագնահատականի, ազգային այսպես ինքնագնահատականի կամ թերարժեքության բարդույթի հետ, որովհետև իմ սերունդը, 90-ականների սերունդը, միլենիումի սերունդը մենք մեծացել ենք մի հասարակությունում, որտեղ մենք հաղթած երկրի այսպես քաղաքացիներ ենք, ապագա քաղաքացիներ ենք եղել, մեզ ներարկել են այն, որ մենք հաղթել ենք այդ պատերազմում, իհարկե մենք ունեցել ենք այդ վախի զգացողությունը կամ տագնապի զգացողությունը, եղել են տնտեսական ու տարբեր սոցիալական խնդիրներ, բայց այնուամենայնիվ պարտված երբեք չենք եղել։ Ու հիմա կարծես թե հատկապես նաև այդ ապատեղեկատվության արդյունքում, երբ 44 օր մեզ ասում էին հաղթելու ենք եւ վերևից ավելի ցավոտ էր ներքև ընկնելը, այսպես հավանաբար նաև այս սերնդի մոտ ինչ որ հոգեբանական խնդիր կամ ինչ որ ընկճված վիճակ է, երբ հաղթողի կարգավիճակից դու արդեն մեկ օրում, մի գիշերում դառնում ես պարտված մեկը։ Արդյոք Տիկին Ծատուրյան, այդ հաղթողի ու պարտվածի հոգեբանությունը ցավոտ չէ միանգամից, մի գիշերում ստանալը։ Արդյոք ճիշտ էր այդ ապատեղեկատվությունը ըստ ձեզ։ Չէ, իհարկե ճիշտ չէր, հա, երբ որ մենք ասում ենք հաղթելու ենք, բայց արդեն Շուշին գրաված էր, հա, բայց դեռ հնչում էր, որ մենք հաղթելու ենք, իհարկե դա ճիշտ չէր, իհարկե ավելի լավ էր, երբ որ ասենք թե նաև եթե մեզ օրինակի համար ժամանակին, հա, տեղեկացնեին, որ զոհերը ահավոր են, չէ, որ առաջի 2-3 օրերի ընթացքում մենք այնպիսի զոհեր ունեցանք, որոնց մասին մենք նույնիսկ չէինք էլ կռահում, որ այդպիսի բան կարող է լինել, եւ եթե մենք իմանայինք իսկապես իրական իրավիճակը, հա, որը կատարվում է ռազմիճակատին, գուցե ժողովուրդը ոտի կաներ եւ ասել իսկապես դադարենք այդ պատերազմը եւ նա չտևեր 44 օր, այլ տևեր ասենք թե 24 օր եւ մենք կունենայինք ճիշտ կեսը, հա, մեր թե գերեվարվածների, թե մեր զոհերի, թե մեր վիրավորների, թե մնացած բոլորի։ Սա երկրորդ կեսն էր, հա, ձեր հարցը, առաջի կեսը դա էր, որ գիտեք ձեր սերունդը, որը մեծացավ այդ բացարձակ հաղթանակի մեջ, դուք նախանձելի սերունդ եք, դուք նույնիսկ այդպես ասենք թե դուք այդ ոգով եք մեծացած եղել եւ շատ ավելի լավ վիճակում եք եղել, քան այսօրվա երիտասարդները, որոնց ընկերները, որոնց դասարանցիները, որոնց կուրսեցիները գնացին պատերազմ եւ չվերադարձան եւ շատ դեռ գիտեք ես երիտասարդության հետ շփվելով հանդերձ իրենք մի տեսակ ոնց որ իրենց տեղը չգտնեն, իրենք չգիտեն իրենք ինչպես իրենց գան, որովհետեւ երիտասարդ մարդը ուզում է իրեն հաղթած գա, բայց փաստացի նա չի կարող իրեն հաղթած գա, այստեղ այդ պահը կա, համենայն դեպս ես աշխատելով երիտասարդների հետ եւ նաեւ ընդամենը 2 օր առաջ հանդիպելով մի խումբ բացարձակ հաշմանդամություն արդեն ունեցող 21-ից 25 տարեկան երիտասարդների հետ, համենայն դեպս մենք պետք է այնքան նուրբ լինենք եւ այնքան ճիշտ լինենք, որ ասենք թե այն երիտասարդը, որը ասենք թե ունեցել է խնդիրներ, որ նա զգա, որ նա իր համար է գոնե հերոս, հա, եթե նույնիսկ հաղթանակը տեղի չի եղել, ապա ինքը ինչը որ հնարավոր էր իր ուժերի մեջ, նա դա արել է։ Ինչը վերաբերում է երիտասարդներին, այն նրանք թող հավաքվեն, ունենան կառույցներ եւ հասկանան ոնց կարելի է այդ վիճակը ամեն մեկը էլի եւ ամեն մեկը իր համար անհատապես եւ խմբերի մեջ, իր խմբերի մեջ նա դա կարող է լինի
կուրս դա կարող է լինի ինչ որ ուրիշ ոչ ֆորմալ կառույցներ, հա, նրանք հասկանան ինչ է կատարվել եւ իրենք այդ 20-ից 25 տարեկանները իրենք ինչով կարող են նպաստել։ Ճիշտ ասած, այս վերջի տարիներին, որը եւ բերեց, հա, այս վիճակին հնչում էր, դե արդեն ամեն ինչը բոլորը գիտեն, ընտրությունների չեն գնում եւ ինչի՞ չէ ձայները վաճառում են, որը ասենք թե գումարով, որը ինչ որ կոնսերվի, ասենք թե բանկայով, որը ինչ որ էլի օգնությամբ եւ նաեւ այդ կարգի բաներն էլ չէ բերեցին այսօրվա վիճակին նաեւ, բայց դրա մասին այսօր համարյա թե ոչ ոք չի ուզում խոսի, չի ուզում հիշի եւ այսպես խոճապային վիճակից խոճապը երբ է չի լինում, տագնապը երբ է լինում եւ սա կծիկի նման է, որի մեջ մի քանի հատ թել կա, որը հատ պետք է հանվի եւ հասկացվի ինչից դարձավ այդպես։ Տիկին Սատուրյան, ես այս ողջ ընթացքում, ինչպես նաև այլ հեռուստաալիքների իմ գործընկերները աշխատում էինք պատերազմի ամբողջ ընթացքում լուսաբանելով բոլոր բողոքի ակցիաները, այստեղ Կալիֆոռնիայում, Լոս Անջելեսում օր անգամ մի քանի բողոքի ակցիաներ էին տեղի ունենում ու ես իմ գործունեության ընթացքում առաջին անգամ զգացի ամբողջի էներգետիկան, ամբողջի այդ միասնական ուժը ու անբացատրելի զգացողություն էր, երբ դու գնում էիր ցույցի պարզապես բուժվելու ու այդ տագնապի զգացողությունից ազատվելու, որովհետև այդտեղ կար իսկապես միասնականության, հզոր ազգի, հզոր սփյուռքի էներգիա եւ այստեղ մեծացած մեր վարքագիծը եւ վերաբերմունքը հարցին ակնհայտ է ու հասկանալի կասկածի տակ չէ որ օրինակ Հայաստանից այստեղ տեղափոխված մարդիկ կամ այդ մշակույթով մեծացած մարդիկ թեկուզ այստեղ ծնված հասկանում են հարցի լրջությունը բայց երբ տեսնում ես անգամ մարդկանց ովքեր հայկական մշակույթի հայկական այսպես իրականության հետ որևէ կապ չունեն ու անգամ հերու այսպես ազգականներ ունեն հայ նրանք եւս զգում էին պահի կարեւորությունը Ինչու է այնպես ստացվում, Տիկին Ծատուրյան, որ մենք այդ էներգիան արտադրում ենք միայն տագնապի, միայն այսպես խուճապի, միայն երբ խնդիր ենք ունենում այդ ժամանակ, ինչու մենք չենք կարողանում այլ ազգերի նման գեներացնել այդ դրական էներգիան եւ դրանով ստեղծել որևէ բան, որը արդեն արժեք կունենա։ Շատ լավ եւ շատ բարդ հարց է եւ ստեղ ոչ միայն հոգեբանության խնդիր կա, ստեղ նաեւ կա մեր այստեղ մենք չենք ունեցել պետականություն շատ երկար անի անկումից հետո եւ այս մի քանի արագընթաց տարիները թե սովետական միության երբ որ մենք չենք կարող համարել որ դա պետականություն ունենալու տարի էր որովհետև մենք ինքնուրույն չէինք բոլորովին եւ մենք ընդհանրապես շատ լավ կատարում էինք հա ինչ որ բաներ ինչքան որ ես սովետի ժամանակ ծնված մարդ եւ ինչքան որ ես եմ հիշում թե ինչ էր կատարվում մենք ուրիշ երկրները պետականություն ունենալ դա խոշորագույն պաշտպանություն է պետություն պետականություն ունենալը մենք ունենք արտահայտություններ եղունգ ունես գլուխդ քորի չէ դա ինչքան որ ես եմ հետաքրքրվել տարբեր լեզուների մեջ ոչ մի ազգություն ոչ մի լեզուն չունի այդ արտահայտությունը եւ դրա համար են որ դուք ասեցիք որ հա դուք որ դուրս եք գալիս այդ ամբողջի դա ամբողջի հոգեբանությունն է սկսում աշխատել եւ ամբողջի մեջ շատ մարդկանց մեջ քանի որ դա այդ հոգեբանությունը մարդ իրեն զգում է պաշտպանված դրա համար եք դուք ձեզ լավ զգում որտեվ մարդը անձը ինքը սոցիալական էակ է ինքը իրեն լավ է զգում երբ որ նա իր նմանների հետ է լինում բայց դա մեզ մոտ քանի որ մենք չենք ունեցել պետականություն քանի որ մենք չենք ունեցել պաշտպանություններ այդ էյֆորիայի նման է նա նույնիսկ դառնում մենք դա սկսում ենք ունենալ երբ որ մենք լինում ենք ասենք թե ցույցերի միտինգների դե դուք երիտասարդ եք շատ երբ որ 88 թվին այդ միտինգները սկսվեցին այդ ցույցերը եւ դա առաջին անգամ էր հա որ երբ որ հայ մարդը զգաց դրա հրապուրանք ասեմ, պաշտպանություն ասեմ, հետարքրություն ասեմ, այսինքն այստեղ այնքան մետաֆորներ կարելի է օգտագործել, որ իլ չասած, հա, շարունակելով դա մի խոսքով, եթե ամփոփենք այս բլոկը, հա, մեր հարցազրույցի դա գալիս է նրանից, որ ամբողջի մեջ մարդը իրեն, երբ որ նա մենակ չի, նա իրեն լավ է զգում, եւ դա գալիս է նրանից,
որ մենք ունենք խնդիր լուրջ պետություն ունենալու եւ կառուցելու եւ դա շատ լավ անելու մեր մոտ ուղղակի անցումը, հա, էլի մեր մասին մտածում են այս 30 տարիները, որ մենք ասում ենք մենք դա անկախացանք եւ այլն, դե մենք արդեն բոլորս հասկանում ենք, որ մենք բոլորովին չենք անկախացել եւ նաեւ դրա պատճառով է, որ մենք ունենում ենք հետո այդ ամեն մեկը, հա, ունենում է այն խնդիրները անհատապես, ինչը որ ունենում է հասարակությունը առհասարակ, այդ վերքերը, հա, մենք հասկանում ենք, որ մենք դա ենք ունենում դժբախտաբար։ Տիկին Սատուրյան, ընդամենը 2-3 րոպեով մենք ստիպված ենք ընդհատվել Կարճատև գովազդային դադարով, անմիջապես հետո կշարունակենք, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք հոգեբան Իրինա Ծատուրյանի հետ եւ խոսում ենք հետ պատերազմյան ճգնաժամի եւ առհասարակ իհարկե առաջացած որոշակի հոգեբանական խնդիրների մասին, որոնց վրա լույս սփռելը ըստիս շատ կարևոր է։ Կարճատև դադարից հետո կվերադառնանք։ Մենք շարունակում ենք զրուցել հոգեբան Իրինա Ծատուրյանի հետ, ով հեռավար տարբերակով Երևանից մեզ հետ կապ է հաստատել, խոսում ենք հետ պատերազմյա իրավիճակի, հոգեբանական տարբեր խնդիրների եւ իհարկե նաեւ ճգնաժամային, այսպես տրամադրությունների վերաբերյալ, ինչը հասկանալի է, բնական է, սակայն հարցը չի լուծվի, եթե մենք այդ մասին չբարձրաձայնենք ու չխոսենք։ Տիկին Ծատուրյան, փորձեմ նաև պատերազմում դրական այսպես հարցեր գտնել եւ դրական կետեր գտնել, որը այսպես վայրի է հնչում մի փոքր, ինչը կարող է դրական լինել, բայց այնուամենայնիվ իմ անձնական օրինակով կարող եմ ասել, երբ մարդ ապրում է այսպես ռիթմի, կյանքի, չգիտեմ, կենցաղի կամ այսպես մի մեգապոլիսում, նա կամա թե ակամա կորցնում է որոշակի ինչ-որ արժեհամակարգ, որոշակի ինչ-որ գաղափարներ իր կյանքում, այսպես գրքային զգացողություններ եւ այլն։ Պատերազմը վերաիմաստավորելու մեր կյանքը եւ նոր արժեքային համակարգ գտնելու հնարավորություն էր մեզ համար, որը մենք այդ պահին չգիտակցեցինք, դա բնազդային մակարդակով արեցինք, կամ մեր դաստիարակության, կամ մեր ունեցած կրթության, այսպես մակարդակով, եւ հետո երբ այս պատերազմը ավարտվեց, ես օրինակ հասկացա, որ ես իդեալականացրել էի այս պատերազմի գաղափարը, անգամ ֆետիշացրել էի պատերազմը, կախվածություն ունեի պատերազմի այսպես ընթացքից եւ սպասում էի դրա ավարտին։ Եվ երբ մեզ պարզապես ասացին, որ մենք պարտվել ենք մի գիշերում, սա դարձավ շատ մեծ հոգեբանական խնդիր բոլորիս համար, որովհետեւ դա տեղի չունեցավ աստիճանաբար եւ եղավ մի օրում եւ դրա հետ համակերպվելը եղավ ամենամեծ խնդիրներից մեկը։ Հիմա հարցը հետեւյալն է, արդյոք շատերի մոտ է ըստ ձեր դիտարկումների մասնագիտական այդ պատերազմը իդեալական գաղափար դարձել եւ արդյոք մարդիկ ինձպես հաճախ են ոչ այսպես adekvat վերաբերվել պատերազմի գաղափարին։ Այո, այդ բոլոր այդ մեր, ասենք թե եւ մեր Facebook-յան էջերի, այդ բոլոր հաղթելու ենք, չենք պարտվի եւ այլն, այդ բոլոր բաները, այդ էйֆորիան, որը որ իհարկե համապատասխան չեմ ուզում որևէ մեկի անունը տալ, որովհետեւ իրենց անունները շատ են հնչել եւ հերոստրատի բանով չեմ ուզում շարունակել գովազդել այդ անունները, հա, որ մենք հաղթելու ենք եւ այլն, դա իհարկե շատ ծանր բան դարձավ մեր ազգի համար եւ ավելացնելով ձեր, ասենք թե այդ վիճակներին, նաեւ հիմա գիտեք, շատերի մոտ բացարձակ ապաթիա է, նույնիսկ չեն կարող, ասենք թե հիմա ժամանակ առ ժամանակ մեր տղաների անունները լինում են էլի գրվում են Facebook-ում, հա, ասենք թե որոշ կրկնվում են անունները կամ նոր, ասենք թե գտած անունները գրվում եւ մարդիկ արդեն ոչ հավանել են տալիս, ոչ բան, արդեն չեն կարող դա լսել։ Դա էլ է շատ, դե դա իհարկե այն էйֆորիայից հետո է, որ շատ բարձր ինչ որտեղ թռավ, հա, մեր տրամադրվածությունը եւ դա բացարձակ դուրս եկավ բացարձակ սուտ, իսկ մեզանում շատերը սուտ չեն ասում, չէ, ազնիվ մարդիկ են եւ դա դուրս եկավ այդ դրանից հետո կտրուկ, հա, ոնց որ ասեցիք, միանգամից պարզվեց, որ մենք պարտված ենք, դա այսօր դա շատ լուրջ իհարկե վնասվածք է անձի համար, բայց այնուամենայնիվ դե համենայն դեպս ամեն մեկս մեր տեղերում դուք երևի ձեր տեղում ես համենայն դեպս գիտեմ ես ինչ եմ անում աշխատում եմ մարդկանց հետ այնպես զրույցներ ունենալ կամ աշխատել որ այդ դա այս վիճակը մենք արագ
անցնենք այդ ապաթիայի վիճակը, որը շատ հաճախ լինում է, այդ դեպրեսիվ ֆոնը, որ այսօր պատած է մեր ազգին, որ մենք դա հաճախ անցնենք եւ գիտեք մհեր ինչ օրինակներ են բերում եմ մեծ սպիտակի երկրաշարժի օրինակը, որովհետեւ այն ժամանակ էլի ահավոր էր ուղակի մենք չենք ունեցել այդպիսի փաստեր հիմա քանի որ այս Facebook-ը եւ այլն ընդհանուր մեզ հետ խոսում են փաստերը քիչ էին մենք չգիտենք մարդ պետք է գնար տեղում դա իմանար 94 թվականին ավարտված պատերազմից փաստերը քիչ էին եւ մենք ուղակի դուրս եկանք բացարձակապես հաղթող հա մենք այդպես գիտենք մենք չէինք պատկերացնում ինչքան են զոհերը եւ միայն այն մարդիկ ովքեր որ աշխատում են դες աշխատում է թե սպիտակի երկրաշարժից հետո թե պատերազմից հետո մարդկանց հետ Եվ նաև ինչ տեղի ունեցավ, հա, մենք նաև հիմա համ տխրությամբ, համ նաև այն բանով, որ մեր ազգը ունի հնարավորություն դուրս գալու, մենք վերջի 15 թվի եղերն ենք հիշում, հա, վերջի ցեղասպանության թիվն ենք հիշում, որովհետև դա ամենամոտ է մեզ կանգնած, եւ հասկանում ենք, որ եթե 3 խոշորագույն վնասվածքներից մենք դուրս եկանք, ուրեմն մենք դուրս կգանք նաև այս մի վնասվածք։ Տիկին Սաթուրյան չեմ կարող շրջանցել նաև հոգեբանական թեման Սփյուռքում, այստեղ իհարկե բոլոր հայերը ոտքի կանգնեցին ոչ միայն ֆիզիկապես ցույցերի բողոքի ակցիաների մասնակցելով, այլ նաև իհարկե ֆինանսական միջոցներ փոխանցելով հիմնադրամի միջոցով։ Շատ շնորհակալ եմ եւ դրա մասին Եվ սա առաջացրեց հիասթափություն եւ տոտալ, եթե ոչ անտարբերություն, ապա չգիտեմ, ինչ որ զգացողություններ, որոնք նախկինում մենք չունեինք, եւ սա հասկանալի է, որևէ մեկը չի կարող մեղադրել Սփյուռքում ապրող մարդու, ով տալիս է ամենը, մի բան էլ ավելին եւ արդյունքում իհարկե փոշի անում է այդ ամենը։ Ինչպես վերականգնել հավատը հայրենիքի, բանակի եւ ընդհանրապես Հայաստանի նկատմամբ, ինչպես օգնենք Սփյուռքում ապրող մեր ընկերներին։ Նախ նորից եմ կրկնում, որ ես եթե ես կարող եմ դա ասել, որովհետեւ գիտեք, դա էլ է շատ ես նոր շնորհակալություն ասեցի, բայց ես ինչ իրավունք ունեմ շնորհակալություն ասելու, երբ որ այդ մարդիկ դա իրանց հոգու պահանջներ եւ իրենք չէին անում, որ որևէ մեկը իրենց ասի շնորհակալություն։ Ուղղակի այդ ձևով էս, հա, մի տեսակ ոնց որ արձագանքում։ Բացի դրանից, Մհեր ջան, ինչ տեղի ունեցավ սփյուռքահայության հետ ըստ իս, սփյուռքահայության շատ տղաները մանավանդ իրենք ունեցան մեղավորության զգացում, որ իրենք ապրում էին նահանգներում, ապահով, ճիշտ է, կովիդ է, փակ է, շատ տեղեր չեն գնել, բայց համենայն դեպս ռազմի ճակատին չեն, Երևանում չեն, վախում որ կարողա վախերը որ ռում կանգնի եւ այլն։ Այդ մեղավորության զգացումի հետ էլ մենք պետք է աշխատենք, որտեղ ես ունեմ մի երկու այցելու տղաներ, որոնց մեղավորության զգացումը ես ամեն օր հանում եի եւ իրենք լրացնում էին այդ մեղավորության զգացումը, որ չլինի, այդպես ֆինանսապես օգնություններով, որը արդեն բերեց այն ինչի մասին որ դուք ասեցիք։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ ամեն մեկը, հա, Սփյուռքում մենք հիմա խոսում ենք կոնկրետ մեր բարեկամների, ընկերների, հա, մեր եղբայրների, մեր քույրերի, հա, ով ինչ ունի, հա, Սփյուռքում, որ գիտեք դուք էլ ձեր ձևով պատերազմը անցկացրեցիք։ Ու ես չգիտեմ, ասենք թե պարզ է, երբ որ մարդ է մահանում, բայց համենայն դեպս դա շատ ամենածանրն է, հա, դա պատերազմի ապոֆեոզն է, հա, գագաթնակետն է, բայց դրա հետ մեկտեղ էլ ձեր մասնակցությունը դուք շատերը չեկան, բայց գուցե վերջի, ասենք թե ինչ որ գումարով կլիներ, դեղորայքով կլիներ, հագուստով կլիներ, դուք դա արեցիք, դուք էլ ձեր տեղերում այնուամենայնիվ հաղթող դուրս եկաք։ Հիմա մենք մի քիչ կսփոփենք, մենք մի քիչ կհավաքվենք եւ ես չեմ կասկածում, որ այս հիասթափությունը էլի կանցնի, որովհետեւ Մհեր ջան, 88 թվին, 89 թվին դա նույնն էր։ Մարդիկ հիմա ով որ ինձ լսում է, ովքեր որ այդ ժամանակ էր Հայաստանի համար օգնություններ են հավաքում եւ ես հիմա ուղղակի չեմ ուզում իմ ընկերների անձնական անունները տալ, որոնց հետ մենք կիսվում ենք 91 թվին դրա մասին ասեցին, ինչքան կարող ենք ուղարկել։ Մենք չգիտենք տեղ հասնում է մեր օգնությունը չի հասնում։ Այսինքն տեսեք ինչ է կատարում։ Մենք ոնց որ ամեն ինչը արդեն ապրած լինենք, մենք այդ փորձը ունեցած լինենք եւ ես ուղղակի շատ մեծ հույսեր
սերով կարծում եմ որ այդ վիճակներ կանցնի եւ մենք կհանգստանանք, մենք կհանդարտվենք եւ մենք էլի նորից եւ նորից մեր շատ խորը երախտագիտությունը հայտնելով հանդերձ կօգնենք նաև, մենք իրար պետք է օգնենք, դուք մեզ օգնեցիք ֆինանսապես չէ, շատ ընտանիքներում ասենք թե ուղարկվում է գումար օրինակի համար ինձ եւ իմ ամուսնուն Արմեն Ներսիսյանին բարերարները նահանգներից գումարներ են ուղարկում մեզ կոնկրետ, մենք ասենք թե իրենց հետ միասին քննարկում ենք ում կարող ենք օգնել, հա, եւ հետո դա կլինի կտրոններով, չեկերով մենք ցույց ենք տալիս կամ հենց այդ մարդկանց անմիջական, որովհետեւ տվողին շատ կարևոր է որ նա իմանա որտեղ հասել է թե չի հասել, հա, դա նաև մենք դա ենք անում, հա, եւ գիտեք այս բոլոր բաների մեջ նաև ինչ է հիմա մտածեցի որ այն բոլոր իմ այցելուները որոնց հետ որ ասեցի աշխատում է պատերազմի վերաբերյալ այդ զգացմունքների եւ այդ տագնապների ասեմ ջղայնությունների թեկուզ ինչ որ բաների վերաբերյալ բայց չէ որ իրենք իմ այցելուներն են որոնց հետ ես աշխատում եմ ասենք թե սիրահարության թեմաների բաժանության ոնց ընտրել կին ոնց ընտրել ամուսին եւ այլն եւ հիմա փաստորեն բոլոր այդ թեմաները միտիսակ ոնց որ ամփոփվել են եւ մնացել է միայն այդ պատերազմի հետ կապված եւ ստեղել հա հիմա շատ այցելուներ ունեմ որոնց հետ այդ բանով եմ աշխատում համենայն դեպս ինչը վերաբերում է Սփյուռքին Սփյուռքահայությանը ես պետք է ասեմ որ նորից ու նորից դուք շատ մեծ գործ արեցիք եւ ինքը շատ կարեւոր էր եւ նաեւ այստեղ եւս մեկ անգամ ուղղակի չգիտես ինչի շատ քիչ են այդ բառերը հնչում նաեւ շատ լիքը բաներ միջև հիմա չէր լինում հենց դրա համար որովհետեւ մեր դիասպորան է միշտ եղել շատ ուժեղ հա այս վերջի միայն պատերազմը արդեն բացարձակ լկտիության անդրադարձեր տարբեր երկր դա ուղակի լկտիություն էր հասկանում եք բայց միջև այդ հենց այդ Սփյուռքի ուժեղ լինելու բաներ որ մեզ պահում են մի բան էլ ասեմ առաջին անգամ եմ դա ասում ճիշտ ասած իմ մոտ են տպավորությունն ամ դες այնպես է եղել որ ես տարբեր մարդկանց հետ եմ շփվել եւ դարվա սկզբին այդ միլենիումի ժամանակ փորձեր էր կատարվում որ մենք գտնենք ասենք թե երիզները ադրբեջանցիների հետ հաշտեցման երիզները իհարկե ոչ մի բան չստացվեց գիտեք ես ինչ հասկացա որ են ուղղակի մեզ շատ նախանձում են հենց թեկուզ Սփյուռք այդպես հզոր Սփյուռք ունենալու համար եւ այդ նախանձը բաց նրանց որոնք նախանձում են մեր պատմությանը մեր ասենք թե թագավորներին մեր ձևավորված լինելը իբրև ազգ գուցե ես երբեմն մտածում եմ դա իհարկե դրա համար եմ ասում առաջին անգամ ասում գուցե նաեւ դրա արդյունքն է որ ստացանք այն ինչը որ ստացանք ոչ միայն այդ գեոպոլիտիկ բաները հա ոնց որ այմես ուզենան այսպես ծնկի իջեցնել հոգեբանորեն եւ այդ գիտեք դարային հոգեբանության եթե կարելի է իհարկե այդպիսի բառակապակցություն նոր մտցնել նաև դրա համար էր բայց դա տեսեք ինչ հետաքրքիր բան է կատարվում ինչքան մեր տղաները գնացին այդքան դեռ մենք հələ տակ ենք չենք հասկանում բայց մեր ուժերը շատանում են որովհետև կա արտահայտություն երբ որ մարդը մահանում է կա նաև արտահայտություն դժբախտաբար դա հայերի մոտ դա չի հնչում որ գնացողը հրամայում է երկար ապրել այսինքն ստեղ երբ որ այսքան մարդ գնաց որ մենք սկացինք որ 3 ամսի 28-ներ եւ մենք դեռ ունենք զատիկներ մենք ունենք դեռ սեպտեմբերի 27-ն է գալու տարի է լինելու եւ այլն բայց այնուամենայնիվ այ հիմա այդ երիտասարդները որոնք մնացել են իրենք պետք է տղաների համար այո ես լեզուս ոնց որ թե փաթվորս եղավ բայց դա ճիշտ ստացվեց համ այդ տղաների համար ապրեն համ այդ տղաների փոխարեն այսա կարևոր թեմա է Տիկին Ծատուրյան մեր ժամանակը եթերի համար հարցազրույցի համար սպառվել է բայց ես դեռ տասնյակ հարցեր ունեմ այնպես որ կարճատև դադարից անմիջապես հետո մենք շարունակելու ենք զրուցել շատ կարևոր է որպեսզի մենք խոսենք նաև զոհվածների մասին նրանց ընտանիքների հոգեբանական խնդիրների ինչպես նաև գերեվարված անձանց նրանց հարազատների եւ իհարկե հաշմանդամություն ձեռք բերած տղաների մասին այդ ամենը կարճատև դադարից անմիջապես հետո մենք զրուցում ենք հայտնի հոգեբան Իրինա Ծատուրյանի հետ մնացեք բարի լույս հայերի հետ
Բարելույս հայերն է շարունակվում Փան Արմենյանի եթերում, մենք զրուցում ենք հոգեբան Իրինա Ծատուրյանի հետ, զրույցի հիմնական թեման հետպատերազմյան իրավիճակն է ու մեր ժողովրդի հոգեբանությունը եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Տիկին Ծատուրյան, ակնհայտ է, որ այժմ նաեւ մարդկային ռեսուրսի, այսպես ճգնաժամ է լինելու, քանի որ մի ամբողջ սերունդ կարելի է ասել արական սերը ունեցավ կորուստներ, եղան նաեւ հաշմանդամության բազմաթիվ դեպքեր, հազարավոր դեպքեր, այստեղ նաև հասարակությունը մեծ աշխատանք ունի անելու, այդպես արտահայտություն կա, չէ, հասարակությունը ինտեգրվելու եւ այլն, որը նախկինում հնչում էր շատ կարևոր, հիմա իրավիճակը այնքան լուրջ է, որ անգամ այդ բառերը, պարզապես բառեր են հնչում։ Ինչպես պետք է լավ, ավելի մարդկային ձևով ասեմ, ինչպես պետք է հասարակությունը օգնի այդ երիտասարդներին, ովքեր մեծամասամբ երիտասարդ են ու կորցրել են իրենց մարմնի մասերը, վերադառնալու կյանք, ոչ թե ինտեգրվել, վերադառնալու կյանք, այդ զգացողություն ունենալու, նորից սիրահարվելու, մասնագիտություն ձեռք բերելու, որովհետև ի վերջո նրանցից 90%-ը երևի այն տարիքում էին, ովքեր չէին հասցրել մասնագիտություն ձեռք բերել։ Եթե նրանք լինեին ավելի հասուն տարիքում, ապա ավելի հեշտ կլիներ վերադառնալ սեփական մասնագիտությանը։ Հիմա դժվար կլինի ուժ գտնել այդ մասնագիտություն ստանալու համար։ Լավ, ինչ անել, որպեսզի հասարակությունը օգնող շերտ լինի նրանց կյանքի վերադառնալու, այլ ոչ թե խանգարող, թեկուզ ոչ իր ցանկությամբ։ Մեհեր ջան, 96 թվականից սկսած այս տարի դառնում է կլոր 25 տարի, ես զբաղվել եմ հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ, եղել եմ այդ հասարակական կազմակերպություններից մեկի հոգեբանը եւ արդեն ունեմ 25 տարվա փորձ եւ երբ որ ես դրանով սկսեցի զբաղվել, իմ իմացած հաշմանդամ երեխաների մասին է խոսքը, հիմնականում երեխաներին փակում էին տանը եւ իրենք դուրս չէին գալիս, որտեղ իրենց ձեռ էին առնում։ Եվ ես, ասենք թե տարբեր շփումների ժամանակ, տարբեր հերոստա ալիքներում ելույթ ունենալով հանդերձ ասում եմ, որ ոչ մեկս չգիտի, չէ, ինչքան հաշմանդամ կարող է ունենալ մեր ազգը։ Հա, մանավանդ պատերազմը նոր էր ավարտվել եւ դե այդ քանակի մենք չունենք եւ հիմա վերջապես նույնիսկ այդ հարցում մենք կարող ենք, իհարկե մենք արդեն ունեցանք ներառական կրթության պահեր, երբ որ սկսվեց հաշմանդամ մարդը ընդունվեր հասարակության կողմից արդեն համենայն դեպս թե դպրոցում, թե փողոցում ոչ ոք չէր ձեռք առնում կամ ասենք թե ինչ-որ ռեպլիկներ բաց թողնում, հա, նման անձանց նկատմամբ, նաև մենք հասկանում ենք, որ հիմա մենք կունենանք շատ մեծ ավելի ալիք, մանավանդ այո, ինչպես դուք շատ ճիշտ նկատեցիք, իրենք ոչ մասնագիտություն ունեին, ոչ իրենք սիրած աղջիկ ունեին, հա, իրենք նույնիսկ ես ոնց որ ասում են, իրենք նույնիսկ համբուրված չէին այդ տղաները շատերը իրենցից եւ իրենք հիմա փաստորեն կյանք պետք է մտնեն արդեն շատ լուրջ վնասվածքով։ Դա ուրեմն եւ հասարակական կառույցներն են եւ չեմ կասկածում, որ շատ արագ, հա, հիմա ուղղակի այս բանը որ անցնի, ինչ որ բանը հետ պատերազմյան ստրեսը, որը մեզ բոլորիս է պատում, սա որ անցնի եւ մենք անպայման բոլորս եւ մասմեդիաները, հա, էլի նորից շնորհակալություն հայտնելով ժուրնալիստներին, հա, շատ առաջ տանելով այդ գործը մենք պետք է հասարակական կառույցներով այդ պետության առաջ դնելով աշխատատեղերի ստեղծմանը, որ իրենք Տիկին Ծատուրյան, իսկ հոգեբանական ասպեկտը հասարակության մեջ, օրինակ, չգիտեմ, երևի պետք է նաև հակառակ ծայրահեղությունն էլ հաշվի առնել եւ աշխատել այդ ուղղությամբ, որպեսզի նրանց չխղճան, այդ խղճահարության մթնոլորտ չլինի, որպեսզի նրանց արժանապատվությունը չվիրավորվի նաեւ, այսինքն ճիշտ պետք է աշխատել։ Դրա մասին է խոսքը, ես որ ասեցի 25 տարվա ես փորձ ունեմ հաշմանդամության հետ աշխատելու, տեսեք հիմա ինչ որ մի հատ բան եմ մտել, որ այդ տղաներից մի քանի տեղերում ես եղել եմ եւ ներողություն են խնդրում այդ տղաներից։ Մենք պետք է իրենց, ինձ թվում է մենք իրենց պետք է շատ սիրենք։ Ներողություն խնդրելը երևի այդքան, չգիտեմ, տեսեք, դա իմ անձնական բանն է, դա այդքան կոռեկտ չի, հա, որ ինքը ասենք թե գնաց պատերազմ եւ վերադարձավ եւ հիմա այդ տղայից ներողություն խնդրելը ինքն էլ չէ, ասենք թե ինքը հոգեբանորեն ինքը
գյուղում մեծացած երեխա է, թեկուզ քաղաքում, հա, հիմնականում գյուղաբնակ տղաներ են իհարկե, պատերազմի համենայն դեպս փոքր քաղաքի եւ ոչ մեծ քաղաքներից, հա, ավդե որտեղ մեր Հայաստանը ավելի ինքը ուղղակի քանակի բան է առումով, հա, մարդկային ռեսուրսները ոնց են ավելի գյուղերում եւ փոքր քաղաքներում ավելի շատ են եւ որ իրենց վերաբերվեն այնպես, ինչպես իրենց վերաբերվում են միջև պատերազմ գնալու։ Ուղղակի շատ հարգելով եւ անընդհատ ասելով, որ դու հերոս ես։ Հա, իսկ ներողություն խնդրել, խղճահարել, հա, կամ էլ ճիշտ հակառակը ինչ որ շատ եւ շատ մեծարել, դա էլ անձի համար մանավանդ իրենք բոլորը երիտասարդ տղաներն եւ իրենք դեռ ձևավորված չեն լրիվ, հա, իրենք դեռ պետք է նախ ընտելանան այդ իրենց բանի մեջ, այդ իրենց ցավի մեջ, հա, եւ հետո իրենք պետք է արդեն ձևավորումը իրենց պետք է ավարտվի, արդեն այս լուրջ վնասվածքով։ Դրա համար հասարակությունը խղճահարությամբ պիտի չնայի, մեղկալով պիտի չնայի։ Հա, դե իմաստացվեց, բայց դու մենակ չես, տեսեք, էլի գալիս է մենքը, էլի գալիս է այդ եսը չկա, դու մենակ չես, օրինակ համար այն պատերազմից հետո շատերը ես ունեի մեր որտեղ ես առանձնատուն մենք ունենք, այդ յուղից մի հատ կին կար Ազատուհի անունով, հա, նա գնացել էր օգնությունը ստանալու 3 երեխա ունեցող կին էր, նա երբեք իհարկե չմտածեց, որ նա կարող է իր կյանքը նոր ձևով դասավորի, այսինքն ես նկատի ունեի ամուսանալ, դա իհարկե բացառում էր, նա մնաց ապրող Կիսուր Կիսրարի հետ, նա գնացել էր ինչ-որ օգնություն ստանալու, դա արդեն 90-ական թվականների վերջին, եւ իրան ասել են, ինչա, ես եմ քեզ քո ամուսնուն ուղարկել պատերազմի, որ հանկարծ այդ տղաները այդտենց պատկերացնեք այդ Ազատուհին ինչ վիճակում էր, նա էլ երբեք չգնաց օգնություն ստանալու, դա իր համար այնքան վիրավորական էր, որ եւ այդ Ազատուհուն ասում էին Ազատ, այսինքն նա ձեռք բերեց բացարձակապես տղամարդու հատկությունները, որտեղ ինքը պետք է մենակով այդ 3 երեխաներին, այսինքն այստեղ արդեն գալիս են եւ գենդերային խնդիրներ, շատ պատճառը հետևանքային կապը մեծ է։ Տիկին Ծատուրյան, հաջորդ հարցը գուցե կոռեկտ չէ, բայց բոլորս երևի թե մի անգամ գոնե մտածել ենք այդ մասին, զոհվելու եւ գերեվարվելու առավելությունների ու թերությունների մասին։ Ձևակերպումը կոռեկտ չէ, բայց հուսով եմ հասկանում եք, թե հեռուստադիտողն էլ հասկանում է, թե ինչ նկատի ունեմ։ Հաճախ էր հնչում այն միտքը, որ ավելի լավ է զոհվել, քան գերեվարվել եւ այլն եւ այլն։ Այդ մտածելակերպի մասին ինչ կարող ենք ասել, որովհետեւ որևէ գնահատական տալ այդ ձևակերպումներին դժվար է, հասկանում ենք, թե ինչ նկատի ունեն, բայց փորձենք նաեւ վերլուծել այս հարցը, եթե կկարողանանք դա անել, որովհետեւ գիտեմ ձեզ դժվար իրադրության մեջ եմ այժմ դնում։ Չէ, բոլորովին ինչի՞ չէ, ես ամեն օր աշխատում եմ այդ մարդկանց հետ, ամեն Աստծո օր։ Մենք աշխատում ենք նաև մեծ խմբով, Սաղմոս ավանքում շատ մեծ խումբ մարդկանց Հադրութից եւ Շուշիից մարդիկ կան, հիմա մնացրա մոտ 30 հոգի, մենք 3 հոգուն կնքել ենք, ես եւ պարոն Ներսիսյանը, որի մոտ 3 եղել ենք, հասկանում եք, մենք անընդհատ դրա մեջ ենք այդ խոսակցության։ Հիմա տեսեք, ձեր հարցի պատասխանի, գիտեք առանցքը որտեղ է։ Հայկական արտահայտության մեջ մերնեմ բրծնեմ։ Դրա համար ինքը գերադասումը մերնել, քան դրա համար է համարում, որ մերնելը ավելի լավ կլինի, քան գերեվարվել։ Ուրեմն ոչ ոք իրավունք չունի ուրիշի մասին տալ որևէ դեղատոմս ուրիշին, հա, ուրիշի մասին ամեն մեկը կարա միայն իր համար անի, բայց թողել դրանց հետո չասի, որ ես քրիստոնյա եմ եւ հավատով լի եմ։ Որովհետև դա բացարձակ հիմա ուղղակի մենք ֆորս մաժորի մեջ ենք, բայց ինքը վնասակար, ինքը շատ ծանր հետևանքներ ունեցող ընտրության առաջ դնելն է, որ ամեն մեկը դա կարող է ասի, որն էր ավելի լավ։ Ինչը որ կա, մենք ինչ ենք անում, մենք չենք ընդունում տրված պայմանները։ Էս հա պայմանը, ես այս պայմանի մեջ պետք է հասկանամ, ես ինչ պետք է անեմ։ Գերեվարվածը վաղը հետ վերադարձածը կարող է ինձ քանի տարվա հոգեբանին այնպիսի մի հատ դաս տա, որով ես կօգնեմ մյուս պրոբլեմ ունեցող մարդուն վիճակից դուրս գալու։ Այսինքն խոսելը որն է լավ, որն է վատ, դա ուղղակի
ինքը հիմք չունեցով եւ նորից եմ կրկնում ինքը վնասակար բան է ոնց որ մեկից ջուր խնդրես ինքը ասի մեջը թույն եմ լցնել կխմենք այդ ջուրը չենք խմելու չէ դրա համար եկեք Առանց էլ մենք գտնվում ենք ծայր աստիճան լարված վիճակում մեզ եւս բացասական էմոցիաներ տալը բացարձական իմաստ հարցերով մենք դրա իրավունքը չունենք որովհետեւ մենք պետք է շարունակենք ապրել մենք լիքը գործ ունենք անելու չէ մեր հողերն է տվծված մեր պետությունն այլի վտանգի տակ մենք չգիտենք մենք մեր ուժերը մեր ներվերը պիտի ծախսենք դες հիմար հարցերի հա ու շատ լավ է որ դուք դրա մասին խոսեցիք հա Տիկին Սատուրյան այդ շարքից եւս մեկ հարց երբ մարդը կորցնում է իր հարազատին, սա եթե դիտարկենք մի անձի մոդելով, այլ ոչ թե հասարակության, ապա նա իմաստ է փորձում դրա մեջ փնտրել։ Երբ արդեն յետդարձի ճանապարհ չկա, փրկության ճանապարհ չկա, մարդը իմաստ է, գերբնական ինչ-որ բան է ցանկանում գտնել նրա անցած կյանքի մեջ։ Եվ ակնհայտ է, որ պատերազմի հետևանքով զոհված հայ երիտասարդների, հայ զինվորների քաղաքացիական անձանց հարազատները պետք է փորձեն նրանց հերոսացնել։ Երբ քաղաքական, պետական, տարբեր ատյաններում ասվում է, որ նրանք մահացան ոչնչի համար կամ նրանք դասալիկ էին եւ նման ձևակերպումներ են տալիս, ապա մենք հասկանում ենք, որ այդ մարդիկ երկրորդ անգամ են վերապրում իրենց հարազատի մահը։ Եվս մեկ անգամ են նրանք մահանում եւ այդ հերոսացնելու ես չեմ խոսում ռազմական տերմինների կամ մեդալների ու շքանշանների մասին ես խոսում եմ մեր պետական ազգային հասարակական վերաբերմունքի մասին դեպի նրանց երբ դա բացակայում է եւ մի բան էլ հերքվում ապա նրանք կրկին են մահանում ըստիս արդյոք այս հարցին ունեք պատասխան Չէ, դուք շատ տրամադրված եք, շատ բավականին դեպրեսիա կա, եւ սա գիտեք պատասխանը որն է։ Կարծիքից կախված լինելն է։ Ես գիտեմ իմ ընկերը, իմ բարեկամը, իմ որդին, իմ թոռը ինչի է գնացել։ Ես դա գիտեմ։ Ես գիտեմ, որ նա հերոսացավ։ Ես գիտեմ, որ իրա մասին վաղը դասագրքերում են գրելու փոխարենը, բայց դա ուրիշ թեմա է, թե հիմա ինչ դասագրքերով պետք է երեխաները սովորեն մանավանդ գրականությունը, բայց ես հիմա տեսեք, ինձ լավ եմ պահում, ես դրա մասին չեմ խոսում, հա, խոսում ենք ճիշտ ուղղված այդ թեմայով, հա, դրա համար մենք հասկանում ենք, որ դասալիկ են ասում, ինչ են ասում, ով ինչ ասում է, մեր ժողովուրդը էլի ունի պաշտպանական նախադասություններ, ով ինչ ասեց, իրան ասեց, Ես այդ մարդը, ես մաման եմ այդ երեխայի, ես տատիկն եմ, ես հայրն եմ, ես քեռին եմ, ես հորեղբայրն եմ, ես գիտեմ, որ իմ դաստիարակած, իմ մեծացրած երեխան իրան ասեցին, խաբեցին, ճիշտ ասեցին, ինչ ասեցին, քո հայրենիքը վտանգի մեջ է, զենքը վերցրու եւ գնա, ինքը զենքը վերցրեց, գնաց եւ հերոսացավ, կետ ու շատ մեծ կետ, տեսեք հայրենում լավ է, չէ, կետը երկու կետով է, որ վերջ, էլ դրանց հետո էլ խոսակցություն չկա, այ երբ որ մենք դա սկսենք, այդ պնդանալը մեր նաև դրա մեջ է, չէ, մենք եթե սկսենք այդպես մտածել, մենք շատ եւ շատ հեռու կգնանք, իսկ հիմա ասում ենք, սրիկաները չեն ընդունում իմ Բայց ինքը ոնց կարա ընդունի, որ ինքը պիտի թոշակը քիչ տա, որ ինքը եղած ուղարկած նահանգներից փողերը պիտի քիչ բաժանի եւ այլն։ Դրա համար ոնց որ մեր գյուղի ազատուհուն տենց էր, հիմա էս դրանց էր, յանը էս ինչ ա եղել, որ այսինքն չի ընդունվում, որ նա հերոս է, որ հետո ինքը չստանա, ասենք թե իրա թոշակը, իրա նպաստները, իրա բուժման գումարը, իրա ոչ ոք չուղարկի Գերմանիա, որովհետև այդ պրոթեզավորումը հիմա կդառնա Հայաստանի համար շատ մեծ խնդիր։ Հասկանում եք, դա ընդհանրապես եւ մենք պետք է դա հասկանանք ընդհանրապես եւ բոլորովին ուշադրություն չդարձնենք, որովհետև արդեն իսկ, չէ, այդպիսի մահ տարած ընտանիքը իրավիճակը ինչ պետք է լինի առանց այդ ներվային համակարգը դարձելի ցանց, հա, բացարձակապես առողջություն չի մնացել, մեկ էլ դրանով մենք շարունակենք թուրնավորել, ինչի Այդ էր մնացել պակաս։ Ճիշտ եք ասում Տիկին Սատուրյան, ես ներողություն եմ խնդրում այդ խտացված գույների համար, բայց դա այն է, ինչ ես զգում եմ ու դրա համար ես եթերում փորձում եմ անկեղծ լինել, բայց քաջ գիտակցում եմ ձեր սթափեցնող խոսքից եւ հանդարտեցնող, այսպես ձայնի երանգներից հետո, որ իսկապես երևի մենք էլ մեծ աշխատանք ունենք անելու այդ կրքերը հանգստացնելու եւ հանդարտեցնելու։ Շատ շնորհակալ եմ ձեր ժամանակի եւ ձեր լավ ու դրական էներգիայի համար։ Իսկապես դա այսպես անգամ վիրտուալ տարբերակով է փոխանցվում ես, շատ շնորհակալ ենք։ Ինձ համար շատ կարևոր էր ձեզ հետ զրուցել, շատ։
Շնորհակալ եմ։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք Բարի լույս հայերի հետ։ Դե ինչ մենք ստիպված ենք ամփոփելու արդեն եթերը, շաբաթը աշխատանքային այսօր ուրբաթ է եւ Կալիֆոռնիայի նահանգային իշխանությունները հնարավորություն են տվել ինքնակառավարման տեղական մարմիններին որոշելու եւ իհարկե ինքները հասկանալու թե արդյոք նպատակահարմար է բացել դրսում սնվելու կետերը, ռեստորանների դրսի հատվածները, միաժամանակ նաև իհարկե գեղեցկության սրահները, որոնք սպասարկում են քաղաքացիներին, այնպես որ հուսանք, որ կյանքը առավել մոտ եւ առավել նման կլինի նախկինին, միաժամանակ իհարկե առավել քիչ կլինեն COVID-19-ի զարգացումներն ու դեպքերը։ Բոլորիդ մաղթում ենք հաճելի հանգստյան օրեր, բոլորին մաղթում ենք իհարկե քաջ առողջություն։ Շաբաթն ու կիրակին Փան Արմենյանի եթերում իսկապես հետաքրքիր է լինելու, քանի որ ներկայացված է արդեն ու առանձնացված ձեր սիրելի հեռուստանախագծերը եւ միաժամանակ իհարկե անակնկալ մի շարք ֆիլմեր ու նախագծեր, որոնք ձեր շաբաթվա ավարտը կդարձնեն ել ավելի ընտանեկան, ել ավելի ջերմ ու ել ավելի մոտ հայրենիքին։ Մենք կվերադառնանք երկուշաբթի առավոտյան, լավ եղեք, առայժմ։